Հավերժական սերը Լուսակերտը ապարանքը թադմորի, անապատում, որպես երազ ոսկե հյուս, 700 սյունի վրա մարմարի սլանում է աշտարակը երկնասույզ։ Շուրջը նազուկ արմավենու պուրակներ, ուր երկում են հրաշք հավքեր կարոտով, շատրվաններն, ուր հրվում են կրակներ, ծաղիկները պճնազարդում արծաթում։ Գահի վրա երիտասարդ էլ սաման մեղմ գրկել է հրաշագեղ բամբիշին, կրծքի վրա յուսքը նրա ծպծպան, հանս նունուն ֆար լույս աղբյուրի երեսին։ Փերուստովը, որ փարում է մշտաթոր սեպ ժայռերը լիբանանի փեշերի, չունի այնպես փրփուր ձյունաթույր, ինչպես կուրծքը լուսապայծառ բամբիշի։ Արքայական գահի շուրջը զվարթուն մանկլավիկներ և նաժիշտներ ոսկեհեր նվագում են, կաքավում են ու երգում գիշերները առավոտուց մինչ գիշեր։ Երբ հանգչում են ապարանքի ջահերը և արծաթյա կարապի պես լուսնկան փայփայում է ավազանի ջրերը, շշնջում է սյուքի նման էլ սաման, շշնջում է լուսաթաթախ բամբիշի ականջն ի վար այնպես քնքուր, հեզասահ, ինչպես լուսնի շողակաթը թավիշի այն հոյակապ սյուներն ի վար մարմարյա։ Բարձրեն երկնի ձեղունները նազելիս, բայց իմ սերը բարձրաբարձր է նրանցից, խորն են երկրի հիմունքները նազելիս, բայց իմ սերը խորախոր է նրանցից, արուսեկը, որ ներկում է ծիրանի շրթունքները գառնուկների տյուրոսի, այնքան կարմիր բոց չունի, ինչքան որ քո համբույրները սնդուսի։ Կախորտակվի ապարանքս գեղանի և կծածկվի անապատի շնչի տակ, կբարձրանա անհուն ծովը Սիդոնի և կգերե անապատը ծակեցակ, ժամանակը իր վախճանին կհասնի և արևը մի բուր մոխիր կդառնա, բայց իմ սերը վախճան չունի, հուն չունի, նա հավերժ է, նա անշեջ է, նա անմահ։ Չիացնող համբույրներում դյութական, հանց հինավուրց հեքիաթական գինու մեջ, թալկանում է և հալչում է էլ սաման, ժամանակը դառնում վարկյան ու հավերժ։ Ապարանքի Էբենուսյան դռներից երազանուշ մուշկ ու կնդրուկ է բուրում, մանկլավիկներ ու նաժիշներ ցնցալից նվագում են ու երգում են ու պարում։ Լռությունը մահման թևով ծվարած արկայծում է կանթեղ նաղոտ մենավոր և մեռնում է հեզ բամբիշը դալկացած էլ սամանի կրծքի վրա սկավոր։ Նա մեռնում է, ինչպես ցողը բողբոջում, մանկիկն ինչպես սուրբ կրկի մեջ մայրական, և հծում է աղոտքի պես շշնջում հեկ բամբիշի ականջ նիվար էլ սաման։ Կախորտակեմ կամարները երկնային, ես չեմ թողնի դու մեռնիս, և կվանեմ, և կհաղթեմ չարմահին, և ես չեմ թողնի դու մեռնիս, և գրկել է դժգունացող բամբիշին մահվան հանդեպ սուր վահանը շարժում, և բամբիշի սառած մեռած շրթներին իր հրեղեն
սերն ու շունչը ներարկում։ Լուսիններ են եկել անցել ու կրկին մեռած բամբիշ նամուր գրկած էլ սամամ շշնջում է ականջ նիվար մեղմագին, ինչպես դեղին սյուներ նիվար լուսնկան։ Եվ լքել են ապարանքը սարսափից մանկլավիկներն ու նաժիշներ ոսկեհեր, արմավներն են լուրս ու սափում թախծալից, և մարել են վար ծաղիկներ ու ջահեր։ Շատրվաներն հեծկլտում են ու լալիս, և սյունիցյուն սարդը ոստայն է հյուսում, անապատի հողն է միայն այց գալիս, և գահի շուրջ կախկանձում ու պսպսում։ Օձն է սրպում սարն ու փայլուն գողերով էլ սամանի ոսկորների լուր փոշին, բայց էլ սաման կմախքային ձրներով պիր գրկել է նորից հյուցված բամբիշին, և քայքայուն ականջնի վայր լրել յայն մեռած, սառած շրթունքներով էլ սաման շշնջում է հավերժաբար ու անձայն, ինչպես խարխուլ սյուներ նիվար լուսնկան։ Բուրակները չորացել են, չքացել, և շիջել է լույս երազը սյուների։ Անապատը դեղին քղանցքն է փռել և ծածկել է ապարանքը թադմորի։ Եվ ավազուտ շիրմի վրա մենավոր աշտարակն է մնում կանգուն ու վկա, որ իմանան վար աստղերը հեռավոր, էլ սամանի սերը հզոր ու անմահ, որ աշխարին պատմեն սերը հաղթապանց, էլ սամանի սերը անանց հավերժող քարավաններն ու ճամփորդներն երկյուղած, հեռուներից հեռուն եկող գնացող։